Տարվա առաջին կիսամյակում գյուղատնտեսական արտադրանքի ծավալներն ավելացել են։ Հունվար-հունիսին գյուղատնտեսության համախառն արտադրանքը կազմել է 285 միլիարդ 824 միլիոն դրամ, ինչը 4%-ով ավելի է 2023-ի նույն ժամանակահատվածի ցուցանիշից։ Գյուղի քարշակը եղել է բուսաբուծությունը 10.6% աճով, անասնաբուծության աճը կազմել է 0.1%։ Տարիներ շարունակ մենք գյուղատնտեսության միշտ նվազում ենք ունենում, աճ չենք ունենում։ Այս 4%-ի աճը գալիս է հենց այն սպասումներից, որ մենք նշում ենք, որ սուբսիդավորելով գյուղատնտեսությունը և հատկապես շատ կարևոր ջերմոցային տնտեսությունները, շատ կարևոր ինտենսիվ այգեգործությունները, որոնք կամաց-կամաց պտտվում են փուլի մեջ, այսինքն իրանք ամմիա անչքամիս արդյունք տալ չեն կարող, այսինքն 3-4-5 տարի է անհրաժեշտ, որպեսզի ասենք ծառը արդեն բերքատու դառնա։ Աճը սպասելի էր նաև ոլորտում գործունեություն ծավալողների համար, առանձնացնում են դրան նպաստած հիմնական գործոնները։ Վերջի տարիներին սուբսիդիաների շնորհիվ այգի հիմնման աշխատանքները շատացել են և արդեն արդյունքը այգիների պտուղ բանջարեղենի արտահանման ջերմատնային տնտեսությունների պտուղ բանջարեղենի և գյուղմթերքի արտահանման արդյունքում արդեն այս տարի ունեցանք 4% աճ։ Այս տարի կարծեմ առաջատարն է ծաղկի արտահանումը, ինչը ամենաբարձր ցուցանիշն է եղել գյուղատնտեսության ոլորտում, որից հետո արդեն բանջարեղեն և պտղաբուծությունը։ Այս տարի միայն խնձորի արտահանումը անցած տարվա համար կարծեմ 3 անգամ գերազանցել է անցած տարվա ցուցանիշներին, կազմել է մոտավորապես 12000 տոննա։ Ծաղկի արտադրությունն աճել է 68.9%, բանջարեղենինը 25.7%-ով։ Ըստ գործարարի խնդիրը հացահատիկային մշակաբույսերի առումով, այստեղ 10.7% անկում է գրանցվել և տարվա մյուս հատվածի համար ևս սպասումներն անկումային են։ Ճյուղը զարգացնելու մեծ պոտենցիալ կա։ Ավելացնելու ահագին մեծ տեղ կա, մոտավորապես 400-500%-ով գյուղատնտեսությունը պետք է աճի առաջիկա ենթադրենք 15 տարվա կտրվածքով, որտև ունենք շատ մեծ պոտենցիալ, ունենք չմշակվող հողերի գրեթե 50% ռեզերվ, այսպես ասած գյուղատնտեսության հողերի 50%-ը կարելի ասել ներկապային չի մշակում, մենք ունենք ջրային ռեսուրսների պահպանման խնդիր և որը լուծվի, որից հետո արդեն կունենանք արդեն մնացած ոլորտները, որտեղ ամեն ինչ կախված է, գյուղատնտեսությունը կախված է մեծամասամբ ջրից։ Սերգեյ Բագրատյանը հիշում է, նախկինում երկար տարիներ գյուղ ոլորտի ցուցանիշների վիճակագրությունն ուռճացված էր, վերջին տարիներին է ցուցանիշները բերվել իրական պատկերին։ Պոտենցիալը շատ մեծ է, մենք դեռ չենք կարողանում մեր գյուղատնտեսական հողերի 60%-ը մշակել, դեռևս 40%-ից ավել մոտ 45%-ը անմշակ վիճակում է, այսինքն պոտենցիալը, կրկնակի պոտենցիալ ունենք, ինչպես կարող ենք մենք գյուղատնտեսական այս անջրդի հողերը բերիացնել, դարձնել ոռոգելի և արդյունք ստանալ, դա արդեն կառավարության շատ լուրջ մեծ ծրագրերի և կլաստերների արդյունքում պետք է կարողանանք անել։ Հաշվի առնելով, որ տարվա ամենաակտիվ շրջանը երկրորդ կիսամյակն է, մասնագետները կանխատեսում են, որ հունվար-հունիսի աճի տեմպերը առնվազն կարող են պահպանվել։ Նիկոլայ Ավետիսյան, Էդվարդ Մինասյան, Լուրեր։